Մտավախություն չկա, որ այդ Գյումրի 2 սցենարը կարող է հաջողել։ Ես չունեմ նման մտավախություն, որովհետև Վաղարշապատցին շատ լավ է ճանաչում ով ով է։ Ես կարող եմ մի բան ասել, որ համար 1-ը եւ համար 4-ը իրենք հստակ գնում են այդ սցենարով, որովհետև իրենք շատ սինխրոն են աշխատում իրար հետ եւ տարբեր իրենց հանդիպումները եւ իրենց շատ կապող շրջանակները, այդ թվում քաղաքական վերնախավի տեսանկյունից, այդ մի բանի մասին է խոսում, որ իրենք միանշանակ իրար միացող ուժեր են, բայց դե երկուսի դեպքում էլ մեր բնակիչները քաջատեղյակ են, իրազեկված են, թե ովքեր են այդ ուժերի ներկայացուցիչները։ Իսկ ովքեր են այդ ուժերի ներկայացուցիչները եւ քաղաքացիները գիտեն ինչի մեջ են ընտրելու, որովհետեւ շատ է խոսվում նաեւ աշխարհաքաղաքական ամենատարբեր հարցերից, որ պիտի ընտրել անկախության եւ կամ գուբերնիայի միջեւ, կա այստեղ այդ խնդիրը։ Միանշանակ կա, համար 1-ը դա Ռոբերտ Քոչարյանի եւ դաշնակների համատեղ քաղաքական ուժի ներկայացուցիչներն են, իսկ համար 4-ը Անդրանիկ Թևանյանի ուժի ներկայացուցիչն է, ինչպես գիտենք, Անդրանիկ Թևանյանը դա Ռոբերտ Քոչարյանի համար 1 արբանյակն է, հետևաբար այստեղ էլ այդ սցենարն է գնում, այսինքն համար 4-ը արբանյակը միանալու է իր մայր ուժին, որը համար 1-ն է համարվում։